Լուսինե Գրիգորյան, Free News հեռուստաընկերություն, Ադրբեջանի և Հայաստանի սահմանակցման և սահմանազատման հանձնաժողովները հանդիպեցին։ Հանդիպումից հետո գործընթացը ներկայում ինչ փուլում է, խնդրեի այս հարցին պատասխանել, նաև մինչև տարվա վերջ, այնուամենայնիվ, խաղաղության պայմանագրի ստորագրումը իրատեսական է։ Շնորհակալություն։ Նոյեմբերի 30-ի հանդիպումից հետո հանձնաժողովների մամուլի հաղորդագրությունը եղել և վստահության այդ բովանդակությունը քննարկման ներկայացվել է, այն է, որ ավելի շատ աշխատանքային բնույթի հարցեր են քննարկվել, կապված հանձնաժողովների աշխատանքների կազմակերպման, աշխատակարգի հետ կապված, որը կարևոր է փաստաթղթավորումը այդ հանձնաժողովների աշխատանքի, որովհետև ենթադրելի է, որ դա երկար աշխատանք է լինելու, հաշվի առնելով փորձը միջազգային և նաև բարդությունները, և ենթադրում եմ հիմա կողմերը աշխատում են այդ փաստաթղթերի և տեխնիկական պարամետրերի վրա, թե ինչպես պետք է շարունակեն աշխատանքները, թե երբ է լինելու հաջորդ հանդիպումը, այս պահին տեղեկատվություն չկա։ Իսկ ինչ վերաբերում է մինչև տարեվերջ խաղաղության համաձայնագիրը ստորագրելու պատրաստակամությանը, ես պիտի կրկին ասեմ, որ Հայաստանը պատրաստ է, եթե այն բոլոր սկզբունքային հարցերը, որոնք Հայաստանը բարձրացնում է և որոնց շուրջ ճշտեցության եղել է համաձայնություն, վերահաստատվեն և տեղ գտնեն խաղաղության համաձայնագրում, ապա դրանից հետո խաղաղության համաձայնագրի ստորագրումը դա տեխնիկայի հարց է արդեն, նաև հաշվի առնելով այն բոլոր առաջարկները, որոնք և խմբագրումները, որոնցով վերջին անգամ Հայաստանը ուղարկել է Բաքու, եթե այդ տեսքով խաղաղության համաձայնագրի շուրջ համաձայնություն լինի, այո, չեմ բացառում, որ դա հնարավոր է տեսականորեն, բայց թե գործնականում ինչպես կդասավորվեն հանգամանքները, պետք է սպասել։